Բարև Փաշյան, բարև։ Բարև մեր հզոր վարչապետ։ Այսօր միակ դեպքն ա, որ քեզ մի հատ դդու խոսք չեմ ասելու։ Այլ ասենց համ քշվեմ, համ խոսամ, էլի քո թույլտվությամբ։ Իրոք քո կառավարման մեջ առաջին անգամ դու մեզ բոլորիս, մեզ բոլորիս պարգևեցիր երջանկության պահեր։ Լրիվ լուրջ ա կսեմ։ Չենք մոռանում։ Մենք ենք տերը մեր երկրի։ Վերջապես դու մի պահ ուզեցար պողպատե մանդատը վերցնել քո ձեռքը։ Մեր գերագույն վարչապետ, մեր հզոր Նիկոլ, մեր, էլ չգիտեմ, էլ ինչ գովեստի խոսքեր շռայլ եմ։ Մեր միջգալակտիկական կապիտուլյանտ, մեր սիրելի Փաշինյան Նիկոլ։ Այն ինչ ադդուշի դրանց այդ նախկիններին պորտա տեղադրում արիր դու ազգային ժողովում։ Բայց, ասեմ իմանաս, պարոն Փաշինյան, всё-таки սկսել ես ինքդ քեզ կոնտրոլի տակ պահել։ Ներող, էլի սենց համ խոսամ, համ շվեմ։ Մեր մեծագույն վարչապետ։ Դու զգացիր, որ դու կարող ա հուներից դուրս գաս, պարոն Փաշինյան։ Գնացիր նստար էդ այն փոխվարչապետի Մհեր Գրիգորյանը, ով ա դրա կողեն, ու վրաս տաբլետկեն հանիր, գցիր բերանդ։ Նորմալ ա, այ, այդ պահեն քո էդ ցեխոտ կոշիկներով մտար իմ աչքը, պարոն Փաշինյան։ Լուրջ ա կսեմ, եթե որ դու սկսել ես հասկանալ, որ քո նոպան կարա հանգստանա միմիայն բարձր դոզա ունեցող հոգեմետ դեղերով, դա միայն գովելի ա։ Կատակ չեմ անում։ Լրիվ լուրջ եմ ասում։ Կեցցե մեր հզոր Փաշինյանը։ Իրոք կեցցե։ Դա մեկ։ Էդ ա քո ելույթն որ նայեցի, պարոն Փաշինյան, կներես, հազացի հուզմունքից էր, մեր լեգիտիմ քո ելույթն որ նայեցի, մտքով տեղափոխվեցի ոչ վաղ անցյալ։ Ես որ մի քանի անգամ ասում եմ վաղով, որ մեր պարոն Փաշինյանը չի գիտակցում, այ եղբայր, այս մարդը, որ ինքը վարչապետ է։ Ինքը մի ամբողջ երկրի ղեկավար է։ Ինքը այն ընդդիմադիր Նիկոլը չի։ Լավ, ինչ որ ա, չշեղվեմ վաղով հետ, էլի, պարոն Փաշինյան։ Անկախ ինձնից հիշեցի այն կադրը, որ դու Առաքել Մովսիսյանը, նույն ինքը Շմայսը, սենց մի թեթև վիճաբանություն ունեցաք ազգային ժողովում։ Շմայսը որ ասում էր դիշովկա, դու ասում էիր դիշովկեն դու ես։ Շմայսը որ ասում էր վերենգի տեղ էդ, այդ դիշովկա, դու ասում էիր դու վերենգի տեղ էդ։ Հպարտություն ապրեցիր երեկ վաղո։ Զաթո մենք քո աջակիցներով հմենս քո ելույթն կիսվեր ենք, պարոն Փաշինյան։ Ու ամենքս, օրինակ, վերնագրեր ենք, էլի, սենց վերնագիր ենք գրել։ Վերջապես մեր պարոն Փաշինյանը պողպատե մանդատը ուզում է վերցնել իր ձեռքը։ Հետո, պարոն Փաշինյան, այս գլխակ դառը խասյաթ, գիտես։ Ես որ կսեմ քու հետևորդն եմ, քու, չգիտեմ, էլի, քու ամեն շարժու ձևին հետևում եմ ես, դու չես հավատում։ Էն ինչ, էլ ինչ եք ուզել իսեի, մոռացա։ Հա, քեզի հարցա կիտան ազգային ժողովից, պարոն Փաշինյան։ Կսեն էտա կոռուպցիա, մոռուպցիա, երբ եք բացահայտես։ Դու կելնես, կսես ամեն օր հայտարարություն եք տարածես, կսես բացահայտվել են կոռուպցիոն դեպքեր։ Էդ նախկին թալանցիները Հատկապես այն Աննա Գրիգորյանը։ Հարգանք դրաս, Աննա Գրիգորյան ջան, առանց իրոնիա կսեմ։ Այդ Աննա Գրիգորյանը վայ թե քու կնոպկի տեղն գիտա, պարոն Փաշյան։ Կնոպկեն գիտես չէ՞ որն է։ Հետև քորելը չէ։ Վա, չէ, վա։ Հետև քորելը չէ։ Զգացել ես, բայց վաղո։ Հենց Փաշյանս կհերսոտի, սենց հիստերիայի մեջ ա կընկնի, ալ հետևն չի քորի։ Զսպում ա իրան մի ձև։ Վռազ եթե նստում էտա տաբուրետկի վրա են, փեդից։ Ու էտա տեղն քաշում գլուխն։ Փոքր տաբլետկե քեր։ Պարոն Փաշյան, դաբաղի դեղ որ Վալբրիսով ղրկեմ, կարուն էլի դեմեն։ Չէ որդնի թոքերդ։ Խմես։ Դաբաղի դեղ, չափանակի էլի։ Դե ասենք անասունները բանավոր հանում են արոտ, այտենց գիտեմ էլի ես։ Այդ յոնջիվրի թրթուրները որ չուտեն էլի։ Մտածում եմ քո առողջության մասին, լավ ինչ որ է։ Այդ Օնո Գրիգորյանը նախկին թալանցիներից, Ռոբերտ Քոչարյանի թևից, ոնց որ քո կնոպկի տեղն կթերա։ Այն լարովի խաղալիքներ կան, է, պարոն Փաշա, որ սենց թելն քոշես, ճևցուս, չէ՞։ Հետո մի հատ կնոպկա կսխմես, այդ, չգիտեմ, կապիկն սենց էտա բարաբան զանելով կեթա, կամ խոսքի մուկն վազելով կեթա, այնով էր։ Կամ լարովի խաղալիք, այդ աղջիկն վայ թե կթե քու կնոպկեն, պարոն Փաշյան։ Կնոպկի տեղն փոխա։ Այն աշկերեն որ չլինի, քիթեն որ չլինի, աշկերը իրար մամա կշինեն։ Էտա Անահիտ Ավանեսյանին կանչի քո մոտ, ինքը թո սենց ձեռն պահած, մի 5 կիլոմետրից գա, յանի բարևեմ ա քեզ, էլի։ Այսենց կարող ա սենց անեմ, որ ձենի վրա գա, պարոն, էդի չի տեն, հա։ Ես տեսել եմ այդ կոդրետին, չուզի չէ, որ սենց կեթար առաջ։ Պարոն Փաշյանն էլ ընդ դու մորզեի այ բուբենի ձեներն էիր հանում, պարոն Փաշյան, որ ինքը քեզ գտներ այդ շլդոն։ Խա՞։ Էդ դրա հետ խորհրդակցի, շատ չտարածվեմ, էլի։ Թո մի հատ նորմալ անասնաբուժի, պլաստիկ վիրաբուժի հասցե ասի, չնայած քո դեպքում անասնաբուժն էլ ա նորմալ։ Այդ կնոպկի տեղն փոխա ուրիշ տեղ։ Գաղտնի պահա, ինկոգնիտո պահա։ Այդ կնոպկի տեղն թո իմանա մենակ խոսքի օրինակով։ Օծեի պետը, թո տենց լինի։ Մենակ Աբազյան Արմենս թո իմանա։ Բայց դու տեսար։ Իմ օրը երեկ ազգային ժողով գնայի, լուրջ ա կսեմ, կիսաբաց լուսամուտներն աղքոյ էին կերը։ Այդ ամեն ինչի դեմ լուրջ ա կսեմ։ Պարոն Փաշյան, դու էլ էլի կողից նայա այդ ազգային ժողովի նիստերից մի քանի հատված։ Իրոք, նայա այդ հատվածն ու հատկապես ուշադրություն դարձա քո թիկունք չասեմ, տղամարդունն ա թիկունք։ Լեմ լավ, թող լինի տղամարդու թիկունք։ Քո թիկունքում նստած կանանց, քո նշանակած կանանց։ Սրբուհի Գալյան, ընդ էլ ով կար։ Այն Շլդոն, այն Բուշլատի թևը, որ նստած էին, էլի։ Այդ կանանց հայացքը, երբ որ դու ջղաձգվում էիր։ Տեսախցիկները չեն ֆիքսել, բայց ամեն մեկը մտքով մտածում էր՝ քու էշտերը այն բանից անեմ ես։ Բայց ամենաջիգար, պարոն Փաշյան, դրան պարգևավճար տուր։ Ամենաջիգարովը, նկատիր դու վաղո, մեռի մի իրա դուխին, մեր շատ սիրուն նախարարն ա, սիրուն, իրոք սիրուն ա։ Կապ չունի, որ ինքը պաստանի ծամանակ ծամա, ասում ա շնչառությունս եմ կարգավորում։ Մեր Սրբուհի Գալյանը էնիմալ դուխով վազեց եկավ կայնավ քու կողիդ իրա Պեպոյի կոստյում շլվարով։ Դարչոյի հագով էր կարած լրիվ։ Բայց չեկավ, չէ՞ քեզ պաշտպանի, պարոն Փաշյան։ Եկավ կայնավ կողեդ, որ մարդու բան չկծես, բան չճանգռես։ Այտենց դրա համար եկավ։ Ինչ որ է, քեզի թալանից հարց ա կտան կոռուպցիայից։ Քեզ կսեն դու մի հատ մարդ կարում ես վերցես դատես։ Դու ինչ եք պատասխանես։ Ապրես։ Բեր, պարոն Փաշյանն ասում են պոեզ, ասում է բերագերը փչենք քշենք։ Երբ ես արտասանելու ազգային ժողովի ամբիոնից շունը կերավ մի կատու, այ քեզ հիմար նապաստակ։ Քեզ կսեն կոռուպցիոն դեպքեր ես բարձրաձայնում, դատված մարդ կա, դու ի՞նչ ա կսես։ Դուք ի՞նչ գործ ունեք այս դահլիճում նստած, էն ճճղ զենովդ։ Չենք մոռանում, դու Շմայսը։ Դիշովկա, դիշովկյան դու ես։ Ագարկա, ագարկյան դու ես։ Ագարկա էդ էլ գրական բառ ա, քուֆր չեն ա։ Էդի որ լոռեցին մոտենում ա գար ծախողին, ասում ա ագարկա։ Էդ բառն ա, էլի, ու վերջ, էդ տարբերակն ա, ուրիշ բան չկա։ Ես կուլտուրական եմ այսօր։ Ընկերոջ, հուզմունքից ա։ Որ կսեմ պարոն Փաշինյան, էտա սենց կոկորթային էս ենթաստամոքսային գեղձով մեղձով կվառվի հուզմունքից։ Պարոն Փաշինյան, ազնվություն ունեց, էլի։ Ես լսել եմ, որ փոքր վաղ քեզ ազնիվ են ասել։ Երոքավան տեղ։ Հələ ասա, ժողովուրդ ջան, էդ պողպատե մանդատ գոռալն, էդ լենթով չագուճն, ոռս քորելով Երևանի փողոցներում ուխտալեն էդ քայլելն, դա PR շոու էր։ Ես քո անունից ա խոսամ, էլի, քո իրավունք, քո թույլտվությամբ։ Ես չկրնամ Ավինյան Տիգրանին դադեմ։ Էտա էդ համբալի տղեն, ոտի բութմատ հոտոտողն, թե հոշոտողն։ Ինչ որ այա։ Էդի ունի կոմպրոմանտներ իմ ու իմ կնգա դեմ։ Ես չկրնամ էդ որ բան ասեմ։ Ազնվություն ունեցի, մեր ազնիվ վարչապետ, մեր լեգիտիմ։ Կամ քո ելույթի մեջ սենց մի հատ էլ դրվագ տեսա, անենց դուրս եկավ։ Իրոք, էլի, սենց որ նայում եմ, տվայտվում եմ, անենց էի ցխկվե չէի կարամ հավքվե իրար վրա։ Ասում ես, ժողովուրդ ջան, ցիտում եմ քեզ, էլի, քո թույլտվությամբ, պարոն վարչապետ։ Գնացել էի մարզեր, գնում եմ գյուղեր։ Դե պարապես մնացե, հեծա քշես։ Կեթամ մարզեր, կեթամ գյուղեր, ժողովրդի հետ կխոսամ, կասեմ, ժողովուրդ, ցիտում եմ էլի քեզ։ Դպրոցա կսարքեմ, մանկապարտեզա կսարքեմ, կապ չունի, որ մի տարի հետո կբլի, էտա, երեխեքի քաքի գարշոկների մեջի քաքի մակարդակն ա կստուգեմ, չէ՞։ Լեյկայա կքանդեմ, գինա կճշտեմ, մեր ժողովուրդն այդքանան չի գնահատում, էդի քո բառերով ա։ Ու մեր ժողովուրդը էլի քո բառերով ասում ա, Քոչարյանն ու Սերժը ընչեն ազատության մեջ։ Էդ հմենն հեչ։ Դու իրոք ես էլ չեմ հասկանում։ Հասկանում ես դու վաղո։ Ունը խեն ազատության մեջ։ Մեր պարոն Փաշինյանն էլ չի հասկանում։ Պարոն Փաշինյան, ուրեմն այդ նագլի գյուղացիները քո հացի մեջ աղ չկա։ 10 մատդ, բացի այն որ կողմես ոռդ, մոմի պես վառես, դրանք չեն գնահատի։ Բռիդ մեջ ծվածեղ անես, էլի չեն գնա, կուղադրը չգիտեն դրանք։ Դրանք գիտես ինչի նկատի ունեն, ես այդ վիվդն եմ արել։ Նայա, քեզ որ կսեն այդ դպրոց մանկապարտեզն հեչ, Քոչարյանն ու Սերժն չեն ազատության մեջ։ Գիտես քեզ իրանք զաուշնիով, հեռակայով ինչ են հասկացնում։ Չեն կարում էլի պրյամոյ ասեն, դե մենք կուլտուրական ժողովուրդ ենք, հատկապես մարզային բնակիչներս, ես էլ եմ մարզերից։ Իրանք ամանչում են էլի սենց պրյամիկոյ ասեն քեզ, որ պարոն հարգելի Նիկոլ Փաշինյան, եթե դու ոչ մի նախկին թալանցի ցեյով չպիտի դադեիր, եթե դու պիտի թալանեիր երկիրը ոնց որ իրանք, հələ ավելի բեթար, ещё խլեշ է։ Բա ինչի՞ համար եկար նստար այդ աթոռին։ Մանկապարտեզում երեխեքի գարշոքի մեջի քաքի մակարդակ ստուգելու համար, էտա կուզեն ասեն, պարոն Փաշինյան։ Պրոստը որ դու ներվայնացած ես ելնում, այդքանը չես կարող հասկանաս։ Լուրջ ա կսեմ։ Ասա եմ այդ տարբերակն։ Չէ, չէ։ Մեր հարազատ Գեղարքունիքի մարզի բարբառով իրանք կուզեն քեզ հասկացնեն դու վի խեռին ես պետք։ Էտա կուզեն ասեն, էլի, պարոն Փաշինյան։ Բայց քու մոտ նորմալ ա կստացվի։ Սա թե արև մեռի, հարևանիս արև։ Լուրջ ա կսեմ։ Քեզի էդ մալ ուխտի տեղ դրա, ուխտ, չէ, ուխտը ալելն է, չէ։ Իշու տեղ դրած, Կեթաս քայլես գյուղերով։ Ես ին որ Պարա Փաշյան, ընձ էլ բանար էլ է, դա գեոլոկացիան գցա կամ էթանք իրար հետ սիբեղ հավքելու։ Հա՞։ Այո, տես, Ծծաշատ գյուղից Ռոման Նաշումյանն գրեց. «Սուտ ու փուչ աշխարհ, Նիկոլի արածը չեն գնահատում»։ Ռոմ ջան, աներձագիդ մերը ո՞նց ա։ Աներձագ եմ ասում, բաջանաղիդ մերը ո՞նց ա։ Մի անգամ էլ դոգի էֆիրի տակ գրել էիր մի քիչ կամանց կորա, բաջանաղիս մերը հոգեդարձ ալնում։ Թողեք թո ճամփեն կեթա այդ կնիկն։ Մը Մի հատ էլ բան նկատեցի, պարոն Փաշյան, ես էլ ասեմ ու սիկտիրս քաշեմ էթամ։ Էն որ նստար քու տեղը, նե՞։ Էն որ սենց շարժում արիր։ Մեր ժողովրդավար վարչապետ, մեր լեգիտիմ, այ սենց արիր, է։ Էդ իրեն գաղութի պահն էիր հիշե, որ կոշում նստած ասել է։ Էն որ քո կամերում նստած տղեկից մեկից հեռախոս ես ուզե, հա, ասել ես, վրաս գործ կա, զանգեմ էտա իմ կնկան, կնկան ո՞րն ա, երեխաների մոր։ Ասեմ, որ Կարապետյան Աշոտի ջպի մեջ հերիք ա քրդնես, աղջի։ Ատե կամերա կա դրած, հեմեն կնկարեն։ Վաղը կոմպրոմանտի պես կճպստեն իմ երեսին։ Հետո այդ հեռախոսով զանգելուց հետո, երբ որ դու զանգել ես Բերդի պետին նույն հեռախոսով եւ ասել ես, որ ձեր կամերում կա հեռախոս, էտա կլուշնիկ, մլուշնիկ, էտա դուբինկեքով շներով որ մտել են ձեր կամեր, որ հեռախոսն գտնեն։ Ոնց հենց ցույց տվե պարոն Փաշյան ու մոտ ա հեռախոսը, սենց։ Հա՞։ Սենց ես ցույց տվե։ Կարող է սենց պտի անեիր, պարոն Փաշյան։ Էտա պլինջ մլինջը իշտման ներքև էլի։ Չէ, քթեդ մաքրում ես արդեն։ Քաշում ես հետ ուտում ես։ Է։ Չեն գնահատում, իրոք չեն գնահատում։ Զատո մենք քո բոլոր աջակիցներով քո ելույթն կիսվել ենք։ Ես հետո մեր երկու խոսքով էլ դիմեմ այդ ազգային ժողովի այդ նախկին թալանցիներին։ Չնայած առաջ անգամ եմ նստած ուխտ տենեմ։ Դե ուխտը միշտ պարկում է, էլի, սենց տենց գիտեմ, այն չորսը ոտնծալեմ նստում եմ։ Ալենի զգույշ ելեք, ժողովուրդ, ալենի զգույշ ելեք։ Դու ուխտը вообще կարող է հեռու թքի։ Դե դրան շատ չկա, ինքը մի քիչ հիստերիկ է, ներվային է։ Ալենի, մեր Ալեն Սիմոնյանի հետ զգույշ ելեք։ Էդի որ հանկարծ թքեց, դա շատ զզվելի պրոցես էր, չէ՞։ Աղջի շլդիկ, շլդիկ ասելով գիտես, չէ՞ ում հետ եմ։ Այն որ սենց ձեռը տնգած կիգաս, հա։ Պարոն վարչապետ, պարոն Փաշինյան, էդի ես եմ, Անահիտ Ավանեսյանն, աղամանի մանյակն։ Էդ որ սենց ուշադիր, այն ում դեմքով էիր նայեմ, Արտեմոն շան դեմքով նայեմ էիր այդ ամեն ինչին։ Արտեմոն շուն էլ է Բուրատինոյի մուլտիկի մեջի, որ դա գնայեր, մենակ ստես թրաշտապակաս։ Այդ ամեն ինչին։ Դու կարացար որպես առողջապահության նախարար ինչ որ ախտորոշում տաս, քանի հոգի են ըտե հոգեկան հիվանդ։ Վարչապետի հասցեին չփորձես տենց բան անես։ Ինքը հոգեկան հիվանդ չի։ Ինքը մեր բոլորի բեռը, լուծը։ Բեռի լուծը, էլի։ Վաղը ուղիղ իմաստով չէ լուծը։ Լուծը։ Իջավ դուց։ Մեր բոլորի բեռի լուծը քաշում, կատարել է իրա, դրել է իրա ուսերին, դրել է իրա վզին։ Դրա համար սենց ինքը մի քիչ կզած է քայլա, իրա կրծքերով հանդերձ։ Տես էլի հուզվամ։ Դե կարող սատկի մեր Փաշինյան պրծնի քեզնից։ Չեն գնահատում։ Պարոն Փաշինյան, բայց մեր մեծագույն, հզորագույն վարչապետ Տիգրան Ավինյանի կոմպրոմանտները շատ հզոր, հա։ Հա? Որ վախում ես անիֆի գործով դրա հետևին ձեռ տաս։ Թե չես ուզում այտենց վիվիշկա ձեռ տաս, որ հանկարծ չասեն, մեր պարոն Փաշյանը նկար ունի Գոմիկ Ռուստամի հետ։ Կարող է այդ տարբերակը կա։ Տեսել ենք այդ նկար, արխային ձեռ տուր։ Արխային ձեռ տուր։ Լսի լը Wildberries-ով ոսկ ղրկեմ, այդ ոսկեր էր, ոսկեր, լոսկեր, դեպիլյացիայի համար։ Զուգընկերդ հո չի բողոքում քեզնից։ Հետա որ իր հետ իշ կենեք։ Հե։ Ես արդեն սովորեցի մեր պարոն Փաշինյան, ես էլ ասեմ ուրադել եմ։ Սրանց հետո որ մեկին ուզենամ կոպիտ խոսք ասեմ, մի բառ չեմ ասելու։ Սենց եմ անելու։ Այսենց։ Ու դա կոչվում է ժողովրդավար երկիր։ Բա երկրի վարչապետը ասում է համբալ տեղդ նստի։ Պարոն Փաշինյան, Տիգրան Ավինյանի հերան ազգային ժողովում էր։ Բայց ուր ֆրայր կսեիր համբալ նստի, համբալ նստի։ Այդ Ավինյանի հերան դե։ Էդ էլ ա թարը դեպուտատ։ Արտուր Ասատրյանի աղբոր սադովնիկը։ Հա։ Էդի երբ դարավ դեպուտատ, խաբար ես։ Մեր պարոն Փաշինյան երեկ դորք ֆրար, աչք ֆրար կսեր համբալ, ձախ ֆրար կսեր համբալ։ Վայ թե հավաքարար է աշխատում էդի ազգային ժողովում։ Թե շվեցար, այդ սպիտակ բաբշկով։ Համեցեք, մտեք, անցեք, սիկտիրել եք։ Ավինյանի հերն էլի գուզասա իրանք հասարակ ժողովուրդ են։ Անիֆի միլիարդները իրանց տուն չի մտել։ Որ ասում է ինքը չէր կարա։ Ինքը տղամարդ չէր։ Խա, իմիջիալոց, ես էլ ասեմ, ռադես քաշեմ եթամ։ Ես երբևիցե չեմ հարգել իմ ոչ մի վիդեոն կիսվեք ոչ մի տեղ։ Միակ պայմանը՝ կոմենտները փակ եք պահում։ Այդ պայմանը քննարկման ենթակա չի։ Կապի մեջ Одноклассников։